Ողջույն, արի միասին սովորենք հայերեն։ Let's learn Armenian together. Բարի լույս, բարի լույս. Good morning. Բարև ձեզ, բարև ձեզ. Hello. Ինձ պետք է հաց 1 կիլոգրամ կարտոֆիլ, հավի կրծքամիս և գազար։ Ինձ պետք է հաց 1 կիլոգրամ կարտոֆիլ, հավի կրծքամիս և գազար։ I need bread, 1 kilo potato, chicken breast and carrot. Պատրաստվում եք ապուր պատրաստել։ Պատրաստվում եք ապուր պատրաստել։ Are you going to make soup? Որքան գազար է հարկավոր։ Որքան գազար է հարկավոր։ How much carrot do you need? Մոտ կես կիլոգրամ։ Մոտ կես կիլոգրամ. About half a kilo. Մամ, կարող ենք պաղպաղակ ու շոկոլադ գնել։ Մամ, կարող ենք պաղպաղակ ու շոկոլադ գնել։ Mommy, can we buy ice cream and chocolate? Լավ, որն ես ուզում։ Լավ, որն ես ուզում։ Okay, which one you want? Բոլորը, բոլորը. All. Որքան պետք է վճարեմ։ Որքան պետք է վճարեմ։ How much should I pay? Ընդհանուր 7200 դրամ։ Ընդհանուր 7200 դրամ. 7200 drams in total. Ձեզ լավ օր։ Ձեզ լավ օր. Have a good day. Ձեզ նույնպես ցտեսություն։ Ձեզ նույնպես ցտեսություն. You too. Bye. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն և բաժանորդագրվել իմ ալիքին։